Զգուշացում քաղաքական ուժերին։ Ավելի քան մեկ ամիս ընթացող այս ստորագրահավաքի մասնակցություն չցուցաբերած, նույնիսկ սեփական ձայնը չտված քաղաքական և հասարակական որոշ գործիչներ այսօր փորձում են շարժումը քաղաքականացնել, վերագրել իրենց կամ կապել որևէ հոսանքի հետ։ Սա բացարձակապես անթույլատրելի է։ Այս նախաձեռնության հեղինակն ու միակ տերը ժողովուրդն է, ոչ թե նախկին կամ ներկա պաշտոնյաները, քաղաքական կուսակցությունները կամ ինքնահաստատման ձգտող գործիչները։ Կոչ ենք անում նման բոլոր փորձերն անմիջապես դադարեցնել և հեռու մնալ այս շարժումից։ Սա ոչ ձեր պայքարն է, ոչ էլ ձեր վաստակը։ Ձեր ներկայությունն այս ամենին միայն խաթարում է ժողովրդի արդար պահանջի մաքրությունը։ Մենք՝ «Դեմ եմ» քաղաքացիական շարժման անդամներս և նախաձեռնության հարյուրավոր աջակիցները, հայտնում ենք մեր խիստ անհանգստությունը վերջին օրերին որոշ ընդդիմադիր և իշխանական շրջանակների կողմից կատարվող փորձերի վերաբերյալ, որոնք ուղղված են մեր ստորագրահավաքը քաղաքականացնելու և այն վերագրելու իրենց։ Ստորագրահավաքը քաղաքական շարժում չէ։ Այն վերքաղաքական քաղաքացիական նախաձեռնություն է, որը ծնունդ է առել ոչ թե կուսակցական կաբինետներում, այլ մեր ժողովրդի ցավի, կարոտի և արդարության պահանջի մեջ։ Այս շարժման նպատակը ոչ թե քաղաքական դիրքավորում ապահովելն է, այլ հումանիզմի վերականգնումը և ընտանիքների պաշտպանությունը։ Մենք կոչ ենք անում բոլոր քաղաքական ուժերին ձեռք քաշել այս նախաձեռնությունը մանիպուլացնելու փորձերից, չփորձել ներկա լինելով կամ մասնակցելով ինքնահաստատվել, չսևացնել այս մաքուր և ազնիվ պայքարը։ Մենք համոզված ենք, եթե ընդդիմադիր կամ իշխանական ուժերը իսկապես մտահոգված լինեին մարդկանց խնդիրներով, ապա նրանց օրակարգերում այս հարցերը վաղուց պետք է լինեին առաջնային։ Բայց իրականությունն այն է, որ տարիներ շարունակ քաղաքական դաշտը լռել է, մինչդեռ մեր շարժումը բարձրացրել է այն խնդիրները, որոնց մասին քաղաքական ուժերը չեն համարձակվել անգամ խոսել։ Ուստի կրկին դիմում ենք նրանց՝ հեռու մնացեք այս նախաձեռնությունից։ Դուք մեր հետ կապ չունեք։ Սա ոչ ձեր պայքարն է, ոչ էլ ձեր վաստակը։ Այս ստորագրահավաքը պատկանում է ժողովրդին, և հենց ժողովուրդն է լինելու այս շարժման միակ որոշող ուժը։ Շարժվենք առաջ մաքուր, արժանապատիվ և քաղաքացիներով լի ուժով։ Ժողովրդի ձայնը լսելի է։